Պարոն Հակոբյան, մամուլում տեղեկություններ կան, որ դուք հայց եք ներկայացել Անդանի Քոչարյանի դեմ, կասեք ինչի մասն է խոսքը։ Մամուլում տեղեկությունները չես, իրականում հայց եմ ներկայացրել, նոր ձեր գոլեգաներին է ասեցի, Անդրանի Քոչարյանը հանրային եթերում իրան թույլատրել ին վերաբերյալ ինչ որ Nu, mega drank, parogem, na el, da, vanem, vori previes, cior gumarner, bere muzel, der pet kali muzel, husapel ob harkeric, te vor de rice muzel, inch harkera husapo, mai da ja sah imaste hajci, e, zer partucan hamar, panželujem, iranic, voci, nutakan, compensația. Վերջին օրերին շատ հայտարություններ են հնչում այսպես գումարների հետ կապված, ձեր պարտանքներ նաև լինում են ընդդիմության հասցեին, նաև կարանավորված ձեր դիմադրության շարժման ներկայացուցիչներից կարանավորված անձիկ կան, ինչպես եք բացատրում, սա իվս ճնշում եք դիտարկում որպես։ Ես ճնշում եմ եւ ես ակնհայտ ճնշում եմ այդպես Վերջի հույսի ճնշումներն է դա, բայց ես եւս մեկ անգամ ուզում եմ ուշադրություն դարձնել մեր հանրությանը, որ որևէ միջազգային կառույց չի անդրադառնում սրան, եթե սրա 0001%-ը լիներ մինչև 18 տարեկան, հիմա այդ նույն կառույցները, դեսպանատները, հիմա իրար շապիկները իրանց վրա ճղելով վերում էին ստեղ մատուցելու էին այն իրական, իրանց շակերտավոր եմ ասում, դեմոկրատիայի բաստիոն հանդիսացող այդ երկրները, որ ասելու են, ես ինչ եք անում, վայ, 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 վույ, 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 բայց հիմա, ինչպես տեսնում եք, 4 տարի է լռություն է, և մենք ունենք ընկերներ, որը, մենակ դուք գիտեք, որ նախագան համարա 2 տարի երկրորդ նախագան կալանավարը գտնվեց, մենք ունենք ընկերներ, որը արդեն էսա շուտով 1 տարին է լրանում, որ անհիմն, առանց որևէ բացատրելու, հիմա ուրիշ ոչի չեն կարում հորինել, կամ դատավորներ են փոխում, և հիմա հերթական դատավորի մոտ է եկել այդ գործը, դե տեսնենք ինչ անելու հիմա այդ դատավորը։ Եվ անդրադառնանք նաև 6 կետանոց փաստաթղթին, որը Ադրբեջանը ուղարկվել, նշվում է, որ այնտեղ իշխանությունն ասում է, կարգավիճակի մասին Արցախի արդեն նշված է եւ ընդդիմության այս դժգոհությունները տեղին չեն։ Դրա մասին նույնպես ձեր գոլեգաները հարցրեցին, իմ պատասխանը կրկնեմ, սա ցուցատալիս այդ 6 կետերը, սա ցուցատալի մեր կառավարության իմպոտենտությունը։ Այսինքն ստեղ ուրիշ բար չկա, ավելի ընդհանրապես բան չասենք, քանզի այդ անիմաստ կարգավիճակ բառը ինչ որ օգտագործելով իրանք չեն հասկանում ինչ են անում, ու միատել եմ ուզում շեշտեմ, այս կառավարությունը բանունակ չի ինչ որ բան անելու, բաները, բանակցություններ տանելու, եթե սենց գնա, մենք երկրից, այսինքն կտոր, կտոր, կտոր տալու ենք ու վերջացնենք։ Արդեն 2 օր առաջ լրացավ 1 տարին, որ ադրբեջանցիներ շարունակում են Սևլիջի տարածքում մնալ, այս իրավիճակի լուծումների վերջը ինչպես է լինելու, ընդդիմությունը ունի ծրագիր իշխանապողությունից հետո ասնել։ Դատել եմ ասում, այս բոլոր մեր խնդիրների իրավիճակային այս իրավիճակից էս դուրս գալը, բոլոր պատասխանը մեկ հատա Նիկոլ Փաշինյանը հերացում է իշխանությունից, վերջ։ Կարծում եք, եթե իշխանության կակնդիմությունը կհաջողվի այս խնդիրները լուծել, որովհետև առաջին նախագահն ասում է անձերի հարց չէ, ինչ մեզ պարտադրվի այնպես էլ անելու։ Նախագահ կարող է գա ստեղը, կանգնի մնացած նախագաների նման, հա, որ գալիս է այստեղ, այլ ոչ թե տենց ամպագորգոր բառեր ասելը։